Ֆիլմում մի դրվագ կա, երբ երեխան, որը հազիվ քայլում է, հոր արկղի մեջ գտնում է նռնակ։ 4 րոպե զբաղվում է այդ նռնակով։ Այդ 4 րոպեն հեռուստադիտողին մի ժամ է թվում։ Տեսարանը ավելի շատ զայրացնող է։ Մի երկու անգամ քիչ է մնում օղակը քաշի։ Այդ երեխան այսօրվա Հայաստանի կառավարությունն է։ Այդ ռումբը հայ-թուրքական հարաբերություններն են, ու մենք, հանդիսատեսը, նայում ենք, որ ոչինչ չհասկացող այդ երեխաները հանկարծ չքաշեն կալցոն։ Ձեզանից քանիսն են մաշկի վրա զգում հայ-թուրքական սահմանի փակ լինելը։ Ձեզանից քանիսն է Հայաստանի պայծառ ապագան կապում հայ-թուրքական սահմանի բացման հետ։ Այո, շատ կարևոր է ցանկացած սահմանի բացում, բայց արդյոք այդ սահմանի բացումը դուք կողմ եք ամեն գնով։ Ժողովուրդը դրան պատրաստ չէ ու չի լինելու, իսկ իշխանությունը ցանկացած գին պատրաստ է Հայաստանից վճարել, ոտատակ տալով արժեքներ, սկզբունքներ, պատմություն, հիշողություն, ապագա ու ամենայն հավանականությամբ դիմացը ոչինչ չստանալով։